Ten Jesús, duca ile ti rovorti het, na e cidneran silo atkero, jeva charuciun cecar arcomej, te mega care miusa porot, hulu hamare, cuire te tecar, geles manotum taparo michent, sarere pachto anhui stivahar, tutaberume stelgu miain ser. Քո բժշկարար ձեռքն էիր մեկնում, նրան ցավերը սիրով ամոքում, կամար չշնջում, գնա իմ զավակ խաղաղությունով դեպ հայրական տուն. Չտարբերեցիր հարուստ և աղքատ, որ որպևայրուն անտես չարեցիր, դու քննում էիր սիրտ երիկամուկ նվիրվածություն դեպի առաստված. Թե որքանով է մարդը համաձայն, ամեն ինչ թողնել աստծուն դառնալ և անմնացորդ խոսքի մեջ ապրել գնալ փրկության։ Տեր Հիսուս, քեզ խաչողներին անչափ սիրեցիր, խաչը բարձրացար հոր մոտ գնացիր, մխիթարիր խոստում ճամպեցիր, քո աստվածային սերն ուղարկեցիր։ Այսօր մենք որպես Աստծո որդիներ ունենք այդքան սեր և համբերություն, մենք հոգտանում ենք ընկած անույսին և կատարում ենք խոսքը իրապես, Տեր, դա դու գիտես, դրա համար ես ամբերջ մեզ ասում, սիրո վրա սեր ավելացրեք, որ այդտով սիրուց դուք չպակասեք, երբ սեր շատ լինինք սիրող աչքերում, արդ կունենանք մեր տիրոջ միտքը, սիրող աչքերը, երբեք չեն տեսնի պակասնութերին, չեն բարձրացնի մեծահարուստին, եսը բարձրանա, մեկն էլ աղքատ է ճկված հոգսերից, ցածրացնենք, որ նսեմանա, տիրոջ աչքերով մենք իրար նայենք, Տերը չտեսավ պակասութերի տգեղու սիրուն, նա խաչվեց ամբողջ մաղկության համար, քանզի նրա սիրող աչքերում բոլորն էին սիրված իրար հավասար, մենք սիրո կարիք անչափ շատ ունենք, սիրո վրա սեր ավելացնենք, իրար չնայենք օտարի նման, Հիսուսի սերը մեզ համար լինի շատ վառ օրինակ, ամեն։